Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։ Մենք սպասելու ժամանակ չունենք։ Մենք ստին ու կեղծիքին հավատալու իրավունք չունենք։ Հայաստանից ամեն ամիս մեկ գյուղի չափ ժողովուրդ է լքում։ Եթե պետությունը չի աջակցում գյուղացուն, ապա չպետք է խանգարի։ Այսօր հարվածի տակ են դրված մեր ազգային խորհրդանիշները՝ եկեղեցին, Արարատ լեռը։ Ոտնահարվում է մարդկային արժանապատվությունը։ Հայաստանի քաղաքացին ունի բարեկեցիկ ապրելու իրավունք։ Մեր պետական պարտքը գերազանցում է 12 միլիարդ դոլարը, այսինքն յուրաքանչյուր նորածին լույս աշխարհ է գալիս 4000 դոլար պարտքով։ Աղքատությունը վտանգավոր չափերի է հասել։ Երկրում անարդարություն է եւ թալան։ Երևանում ու Բաքվի բանտերում տառապում են մեր հայրենակիցները։ Մենք այլևս սպասելու ժամանակ չունենք։ Մենք ասում ենք հերիք է, հերիք է հանդուրժենք այս իրավիճակը։ Իշխանափոխություն Վաղարշապատում, իշխանափոխություն Հայաստանում։ Մայր Հայաստան կուսակցություն, Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։